Դուք հարուստ փորձ ունեք քաղաքական մի փոքր հետ կանգնեք, խնդրում եմ, դուք հարուստ փորձ ունեք այս իշխանությունների կողմից ԿՊ-ին հաղթելու արդյունքում ճաղերի ետևում եք հայտնվել եւ մոտ 3 տարի անցկացրել եք այնտեղ, այդ ինչ կարող եք ասել հիմա նմանատիպ մի բան ոնց որ թե կրկնվում է Գյումրիում, դեռ չհաղթած։ Չգիտեմ դա հարուստ փորձ է թե հարուստ փորձ չի, բայց հա զգայուն ու ցավալի փորձ ունեմ ընտրություններում հաղթելու եւ հաղթանակից հետո ճաղերի հետևում հայտնվելու կարծում եմ այս ամենը ուղղակի միտված է թիմի նկատմամբ ընդհանրապես անհարգալից վերաբերմունք սերմանելուն, թիմի ընտրությունների մակարդակը զրոյացնելուն եւ թիմին այսպես ասած իշխանության կառավարության կցորդ դարձնելու, որովհետեւ եթե մենք հաշվի առնենք այն պարտավորությունները, այն եվրոպական միջազգային խարտիաների մեր ներկայացվածությունն ու թիմի նկատմամբ իրականացվող այս ռեպրեսիվ երևույթները, ապա դրանք որևէ կերպ համադրելի չեն այդ իրողություններին, որը ստանձնել է Հայաստանի Հանրապետությունը եւ տարիներ շարունակ արդեն փաստորեն թիմի նկատմամբ իրականացվում է մի գավառամտությամբ զուգորդված ապօրինություններով համեմված ձեռագիր, որը միտված է տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակը դրանց նկատմամբ քաղաքացիների վստահությունը եւ ընդհանրապես գուցե նաեւ ընտրությունների նկատմամբ քաղաքացիների վերաբերմունքի պակասեցմանը, որպիսի հետագա նաեւ համապետական այլ պրոցեսների ժամանակ պարբերաբար կիրառել այդ սկզբունքը եւ ցույց տալ, որ ժողովրդի քվեն որևէ նշանակություն չունի եւ ժողովուրդը մանավանդ մարզերում ընդամենը գավառական ժողովուրդ են, որոնք այդ քաղաքագիտական կանոնների մեջ չեն տեղավորվում։ Ընտրան մի հաշվի են։ Դե փաստերն են դրա մասին խոսում, ոչ թե ինչ որ շարադրություն է դա։ Գիտեք, ես չեմ կարող կանխագուշակել իշխանությունների ձեռագիրը, իրանք միշտ տարբեր են, բայց միշտ վատն են, որևէ ես չգիտեմ, մարզերում դժվար է։ Կարծում եմ արդյունքների ամփոփումը, այսինքն ընտրությունների արդյունքում ընդդիմությունը հավաքական առումով կհաղթի, թե դա ինչքանով կնյութականանա հավաքանու մեջ եւ քաղաքի կառավարման մեջ այս պահին չեմ կարող ասել, որովհետեւ իշխանությունների կողմից ես նկատում եմ ոչ թե ինչ որ ընտրությունների նկատմամբ վերաբերմունք, այլ մոլուցք ամեն գնով այդ կառավարման ղեկը խլելու, ոչ թե ունենալու, ոչ թե պահելու, ոչ թե քաղաքն իրենցով անելու, որովհետև ըստ էության, եթե ընդհանուր առմամբ քաղաքի հոգեբանությունը, քաղաքի տրամադրվածությունը դեպի իրենց չէ, դա քաղաքը նույնիսկ իրենցով անելու երևույթ չէ, այլ ուղղակի խլելու շատ բիրտ ապօրինի մեթոդներով խլելու, ես չեմ կարող այս պահին գուշակել 2 օր հետո ինչ կլինի, հուսանք գոնե նույն, այո, երբեք չեմ ուզենա, որովհետև Գյումրին ինձ համար հարազատ քաղաք է, չեմ ուզենա, որ նույն այդ ժողովրդի մեջքը կոտրելու, կամքը կոտրելու երևույթը լինի նաև Գյումրիում։ Գներեք, այսօր ով է ինչ որոշում, այս երկրում մի հոգի է ամեն ինչ որոշում։ Ձեր փոխարեն է։ Իմ փոխարեն ոչ մեկը չի կարող որոշի, բայց իմ փոխարեն իմ որոշումները պիտի որևէ ինչ որ օրենքի, որևէ իրավական երանգավորում ստանան, որ ես կարողանամ որոշում կայացնել։ Եթե իմ նկատմամբ տեղի ունեցող երևույթների մեջ որևէ տրամաբանական, իրավական, օրինական ընթացք չկա, իմ որոշումներ կայացնելը այս պահին ժամանակավրեպ է, որովհետև մինչև այսօր էլ Վանաձորի ավականու նկատմամբ արգելանքը դեռևս շարունակվում է։ Պարոն Նասլանյան, խոսեցիք այլ պրոցեսների մասին, թիմից զատ, այսինքն կարող ենք ասել, որ իշխանությունները ձեր ասածի համատեքստում պատրաստվում են նաև 2026-ին այս կերպ, այսինքն ավելի մեծ պրոցես կանխելուն։ Իշխանությունների համար ինձ թվում է այդ ընտրությունների գնալ-գալ իրենց համար հատուկ մեծ նշանակություն, ժամանակագրությունը չունի, գուցե արտահերթ կանեն, գուցե հերթական կանեն, չեմ կարծում, եթե շատ շուտ լինի արտահերթ ինչ որ համապետական պրոցեսներ, գուցե Գյումրու մոդելը ինչ որ ուսուցողական նշանակություն ունենա կամ փորձ լինի, իսկ եթե դա ավելի երկար ժամանակահատվածի
համար է, դա որևէ կարծում եմ իր պրոյեկտումն ու մուլտիպլիկատիվ էֆեկտը այլ պրոցեսների համար չի կարող օրինակ ծառայել, բացառությամբ ել եմ կրկնում այն դեպքերի, եթե դա տեղի ունենա շուտ եւ այդ մոդելը որպես նմուշ կիրառվի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։